Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Զզտեմ ես Բորիս Մուրազին, այս պահին իմ հյուրն է Հայաստան Դաշինքի անդամ հոգեբան Միրդատ Մատասյանը։ Բարև ձեզ, պարոն Մուրազին, շնորհակալ եմ ներավերնությունն ավելի երեք տեղ ունեցավ Հայաստան Դաշինքի իրավիրած հարավակը։ Եթե գնահատելու լինենք դա որպես հանրային միջոցառում, ինչ էֆեկտ ունեցավ, ինչ ազդեցություն կարող ունենալ։ Տեսեք, երեկվա հանրահավաքը բոլորը գիտեն, որ վաղուց պլանավորած էր եւ պիտի տեղի ունենար նոյեմբերի 9-ի հետ կապված, հա։ Ավելի շատ դա սիմվոլիկ ակցիա էր, քան որևէ մի ուրիշ բան, ու ես ուզում եմ, որպեսի եմ, որ այդ հանրահավաքին հայտարարվեց դիմադրություն, հա, շարժման սկիզբը, չնկալել որպես դա առաջի այդ ակցիան, հա, դրա համոզված եմ, որ դիմադրություն շարժման առաջի ակցիան կլինի, դա կլինի հուշկում մեծ։ Երեկվա հանրահավաքը ընկալենք որպես դավաճանության օրվա հետ կապված, հա, ինչ որ հիշատակում, հուշ հավաք, այսպես ասեմ, ինչի լույսի տակ համարում եմ, որ հանրահավաքը հաջողված էր։ Կարևոր էին, որ հասկացանք, որ մարդիկ ունեն սպասում, մարդիկ գալիս են, այս շուրջ 8000 մարդ հավաքվեց երկու շաբթի օրով երեկոյան այդ ցրտին, դա բավականին լուրջ թիվ է, այսպես որ հաշվենք։ Կարծում եմ, որ շարունակաբար այլևս կսկսեն փողոցային պայքարը, կսկսի, հայտարարվեց դրա մասին եւ կգնանք դեպի վերջնական հաղթանակ, որը ինչպես նախագահ Քոչարյանն էլ հայտարարեց, շատ մոտ է եւ ուղղակի պիտի չարչարվենք, որ հասնենք։ Պարոն Մազաթյան, բայց շատերը դժգոհ են, շատերը ասելով մարդիկ, որոնք չեն մասնակցել հանրահավաքին եւ իրենք էլ հանրահավաք չեն կազմակերպել իրենց հերթին, նո ասեն մարդը շատ չէր, եթե իշխանությունը ասում է, օրինակ 5-6000 մարդ է մասնակցել, իրենք լինելով ընդդիմադիր ասում են, չգիտեմ, 2000 կամ գուցե 1500 մարդ է։ Դե գիտեք ոնց է, ըստ Դանիել Հովհաննիսյանի ընդհանրապես մարդ չի եղել, մենք մենակ կանգնած ենք եղել ու խոսել ենք։ Դժգոհություն հայտնելը այս ազգի համար դարել է սովորական երևույթ, անհիմն դժգոհություններ հայտնելը։ Երեք սասնածրերից մեկը հեկել էր հանրահավաքին, մի մարդասպան, ով խոսում էր, որ մենք Աստծուց հեռացել ենք եւ այլեւել այսպիսի գաղափարների մասին։ Հիմա այդպիսիներն եկան, հա, այսպես ասեմ, բանկոմատ թալանած մարդասպան, ով այսօրվա դրությամբ ասում է, մեր միակ խնդիրը Աստծուն մոտ գնալու մեջ է։ Երևի թե բանկոմատ թավանելը Աստծուն մոտ գնալու համար։ Ես չգիտեմ, ինձ թվում է տվյալ դեպքում տվյալ անձը լավ խմած էր, որովհետև բավականին հայուհի խառ են խոսքով էր Աստծուն դիմում, ասենց ասեմ, հա, Աստծուն մոտ կանչում, ոչ թե Աստծուն դիմում։ Նու տարբեր, երևի Աստծուն էլ տարբեր մոտեցումներ կան, տվյալ դեպքում այդ մոտեցումները ավելի ակտուալ։ Նույն ձևի կարող ենք քննարկել մարդկանց, ովքեր էլի նստեցին տակուկ իրենց, հա, խոհանոցներում, թե խմեցին ու որոշեցին գնահատել հանրահավաքը, ճիշտ էր կազմակերպված, թե սխալ էր կազմակերպված։ Գիտեք ինչ կա, ինչ որ բան արվում է, հա, այսպես ասեմ, ու դրա համար ուղղակի ոչ թե քննադատել, այլ պետք է մասնակցել, սատարել, որպեսզի այդ ինչ որ արվում է, դա մեծանա ու դառնա ինչ որ մի բան։ Ես ասել եմ, էլի կասեմ, ժողովրդի քանակն է որոշում, պետք չի Սուպերմենի հատկություններ տալ որևէ մի անձի ու որոշել, որ եթե այդ անձը, հա, կապ որոշեց Նիկոլին թախտաթափանել, այսպես ասեմ, այս իշխանություններին, ուրեմն իր մոտ ամեն ինչ պիտի ստացվի, ոչ մի ֆանտաստիկ բան այս աշխարհում տեղի չի ունենում, պիտի դուրս գանք, պիտի լինեն 20000, 100000, այդ ժամանակ իրավիճակը կփոխվի ու շատ արագ կփոխվի, կես ժամում, մի ժամում, հա, ժամերի ընթացքում կփոխվի։ Բայց տանը նստած ուղակի գնահատելով ու ագրավի նման կռալով ոչ մի իրավիճակ չի փոխվելու, վստահ ասեմ։ Պարոն Մազասյան, ես այսօր ընթերցեցի լրատվականներից մեկի խմբագրական, որտեղ ասում են Քոչարյանը խանգարում է, հետո բացում են ինչու՞ է խանգարում, ասում են, այ տեսեք, Քոչարյանը կազմակերպեց բազմահազարանոց բողոքի ակցիա, Փաշինյանը այս հանգամանքը տանելու է ռուսներին, ասի Քոչարյանը ռևանշիստ է,
գալու է չհամաձայն վի զիջումներին, պետք է դրա համար ինձ պահեք, որպեսզի այդ զիջումները տեղ ունենան։ Սա տրամաբանական է ընդհանրապես, այսինքն ինչ պետք է անեն, պետք է մարդիկ հանրահավաքանեն, ասեն, այո, մենք գալու ենք, մենք էլ հանձնենք Փաշինյանի պես, որպեսզի ես այստեղ տեսնում եմ միտում, այսինքն մենք ոչինչ այլևս չենք որոշում, նույնիսկ մեր ներսում, նույնիսկ մեր իշխանությունների հարցում, եւ եթե Փաշինյանը տարավ ռուսին այս ամենը, ռուսը որոշելու աստեղով պիտի իշխի։ Սա առաջի խնդիրն է, որը կարծում եմ պիտի նեղացնի Հայաստանի ազգաբնակչությանը, եւ հասկացի, որ վերջապես գոնե մեր իշխանություններին, գոնե դիմընտրությունները եւ այլեւ այլ, ես հասկանում եմ, որ մենք Արցախի հարցում հիմա ոչինչ չենք լուծում, եւ Ռուսաստանը ավելի մեծ դեր ունի, մեր ապահովության մասով ավելի մեծ դեր ունի, բայց չեմ կարծում, որ ընտրությունների կամ չգիտեմ, հա, մեր Սյունիքի, Սյունիքում ինչ որ մարսպետի հարցում ռուսը խառնվելու է ու փորձելու է այնտեղ մարսպետ նշանակել, կամ կապանում, հա, որը հիմա պիտի լինի։ Երկրորդը ինչ է ուզում այս ազգը ընդհանրապես։ Մի կողմից ասում են ամսի 9-ին թուղթը ստորագրելու, մի դուք եւ այլ ոչ մի ձեւի չեք ընդդիմանում, մյուս կողմից ընդդիմանում ես, ասում խանգարում ա, որտեղ Նիկոլը չի գնում բանան։ Վերջապես պետք է կողմնորոշվել ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք հանձնել տարածքները, մենք ուզում ենք զիջումների գնալ, տեսեք, չեմ ասում փողզիջում, որտեղ փողզիջման մասին խոսք չկա էլ երբևէ, մենք ուզում ենք տեսնել իրականությունը, դե մենք կրյայի պես ուզում ենք գլուխներս կոխենք մեր պանցիրի տակ ու որոշել, որ լալավ, ինչ կա թող կա, բայց Քոչարյանը սխալ է անում, հա, ես ուզում եմ հասկանամ ինչ եք ուզում։ Ես չեմ ուզում, որ նման բան տեղի ունի։ Ես չեմ ուզում, որ այս իշխանությունները գնան դեմարկացիայի, դելիմիտացիայի process-ին, որտեղ այս իշխանությունները պարտված են եւ իրանք չեն կարողանալու այդ դեմարկացիայի, դելիմիտացիայի process-ի ընթացքում Արցախի հարց բարձրացնել։ Իսկ եթե դա տեղի ունեցավ առանց Արցախի հարցի լուծման, તો Արցախը մնում է որպես անկլավ Ադրբեջանի տարածքում։ Բացի դրանից ամեն անգամ Արցախ գնալուց հենց պրիմիտիվ ասեմ, էլի որ հասկանալի լինի, հա, բոլորի համար։ Մենք անցնելու ենք Ադրբեջանի տամոժնին, որը Թուրքիա ունենալու, մեր պասպորտի մեջ խփելու են, հա, անձնագրի մեջ խփելու են վիզա, որ մենք մտնենք Ադրբեջանի տարածք։ Ստեփանակերտը դառնալու ադրբեջանական քաղաք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը տանում է սրան։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, եթե սա է կուզում, այո, Քոչարյանը խանգարում է սրան։ Այո, ես էլ եմ խանգարում, մենք բոլորս ամբողջ թիմով խանգարում ենք ու պիտի խանգարենք մինչև վերջի հնարավորությունը սրան։ Եթե սա չեք ուզում, ապա Քոչարյանը տալիս է այդ ալտերնատիվան։ Քոչարյանը ասելով նկատնեմ Հայաստան Դաշինքը, հա։ Հիմա ինչ եք ուզում հիշեք, հա։ Ես դեմ եմ այն մարդկանց, ովքեր ասում են փոքր ժամանակ տակը ճիշիկ է սարել, հա, բոլորս էլ արել ենք, էլի։ Հիմա դաշնակները 1800 դա տարածեք է շարժումները։ Դաշնակները 100 տարի շարունակ, 1000 տարի շարունակ հայ դատ եւ այլեւ այլ այս process-ները, հա, տարել են ու պատվով են տարել։ Ու պետք չի հասկացար այսօրվա դրությամբ վարկաբեկել որևէ մի կերպարի, այնքան որ սեփական ամբիցիաները բավարարել։ Բոլորս ունենք սխալներ, թող ցույց տա մեկը, ով որ չունի սխալ, հասկացար, ես ներողություն խնդրեմ իրանից։ Չկա տենց մարդով սխալ չունի։ Հիմա ի՞նչ եք ուզում, դուք ուզում եք պրծնել այս իրավիճակից, որ վերջանա այս իրավիճակը, թե դուք ուզում եք պրոստը շուն ու կատու խաղալ, մինչև Նիկոլը կհանձնի Արցախն է վերջնական ու կվերջացնի, որտեվ ես համարում եմ, որ այսօր Նիկոլի պլանների ձախողման օրն է ինչ-որ տեղ, որտեվ Նիկոլը ուզում էր հանձնել ամբողջ Արցախը ամսի 9-ի պայմանագրով, բանով, համաձայնագրով, չկարողացավ լիարժեք ամբողջ Արցախը հանձնի Ադրբեջանին։ Այս է խնդիրը։ Նաև քննարկումներ կան շատ ակտիվ, որ մարդիկ նաև հարց են բարձրացնում, թե ինչու եւ երկրորդ եւ երրորդ նախագաները գոնե հրապարակային այդպես որևէ միջոցառման չեն մասնակցում, կամ ընդհանրապես ես պայքարը լրիվ տարբեր է։ Ինչու է այդպես, արդյոք իրենց միջև կա ինչ-որ անախ դարելի խնդիր եւ այդ խնդիրը այնքան մեծ է, որ դրա վրայով անցնել կամ դա մի կողմ դնել չստիպեց անգամ Արցախի կորուստը կամ հնարավոր կողմ։ Ես այսպես ասեմ, ես ոչ մի գաղտնի ինֆորմացիայի չեմ տիրապետում, կասեմ են ինչ որ բոլորին հայտնի է, դրան հավելելով, որ այսօր երրորդ նախագահի մոր թաղման արարողությանը երկու նախագահները իրար հետ եղել են հենց այսօր մի քանի ժամ առաջ, հա, եւ կա դա համացանցում, չգիտեմ, հա, կա, կարող ենք հետևել։
գիտեմ, որ կոնկ ըստ այն վարկածի, որը տրվում է երկու նախագահների կողմից, այս պահին այս հարցերում ոչ մի խնդիր չկա, կա կոնսենսուս։ Հիմա ինչի իրար հետ չեն երևում, ինչի իրանք իրար հետ ասուրիս չեն տալի, երևի ես էլ կուզեի, երևի դա շատ հարցերի պատասխան կտար, դեմ չեմ, բայց այդ իրենք կիմանան և երևի այդ հարցը ճիշտ կլինի իրենց ուղղել։ Ես կարծում եմ, որ այսօր սեղանի վրա, կոնի վրա դրված է շատ ավելի մեծ բան, քան անձնական ամբիցիաները, եւ եթե որևէ մի նախ անձնական ամբիցիայի պատճառով մենք այսօր ունենք խնդիր եւ իրավիճակը ձգվում է, ապա այդ մարդիկ կլինի դա երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, հա, անձնական պատասխանատվություն են կրում ես ամենի համար, որովհետեւ այստեղ պերսոնաներ ենք մենք նայում, երկրորդ, երրորդ նախագահ, բայց երկրորդ եւ երրորդ նախագահային վստահողների մի հատ մեծ բանակ կա, ովքեր շատ անկեղծ մղում ներով այսօրվա դրությամբ ուզում են փրկել հայրենիքը։ Տակի լեվելում իրար հետ խնդիր չկա, հա, մենք իրար հետ շատ նորմալ, լավ մարդկային ընկերական հարաբերությունների մեջ ենք։ Եվ եթե պիտի ինչ-որ մի կոնֆլիկտ դառնա պատճառ, որ այս իրավիճակը մեկ օր ավել ձգվի, ապա ես չեմ համարում դա ճիշտ։ Կարծում եմ, որ այդպիսի կոնֆլիկտ էս փուլում չկա, որովհետև դա համենայնդեպս երկրորդ նախագահից ես այդպես եմ լսել, և կարծում եմ, որ մենք պիտի այս բանից, հա, հիմնակետից շարժվենք, ոչ թե այն վարկածներից, որ կան խնդիրներ, որովհետև այսօր մի հատ իրավիճակում են գտնվում, որ հազարավոր վարկածներ են պտտվում օդում, ու բոլորը մարգարեի ճշտությամբ ասում են, որ այդ վարկածները ճիշտ են։ Ես գերադասում եմ հավատալ նրան, ինչը փաստա ու ինչին ես տիրապետում եմ։ Բայց նաև այսպիսի կարծիք կա, որ երկրորդ և երրորդ նախագահները մեծ քաղաքական ռեսուրս են տիրապետում, ունեն նաև աջակցություն հանրության շրջանում, ընտրությունները դա ցույց տվեցին հատկապես, և նաև այդ տեսակետ արտահայտողները պնդում են, որ եթե իրենք իրականում միասին լինեին կամ համաձայնության եկացած լինեին ամբողջապես, ապա Փաշինյան որևէ շանս չուներ մնալու իշխանության։ Միգուցե ես չեմ տիրապետում նման ինֆորմացիայի, թե սենց ասեմ, մարդկային ռեսուրսների երկու նախագահները տիրապետում են, այո, այսօրվա դրությամբ ազգի ինտելեկտուալ մասսան կանգնած է երկու նախագահների կողքին, հա, այսպես ասեմ, ասել, որ դա քանակային խնդիր է լուծում, չեմ ասի, որակային խնդիր լուծումը միանշանակ, բայց 30% մոտ, 30% երկու նախագահներին աջակցում է։ Կարծում եմ, որ այո, հունիսի ընտրություններից հետո բավականին իրավիճակը փոխվել, և եթե այսօր ընտրություններ լինեին, մենք լրիվ ուրիշ պատկեր կունենայինք, բայց մենք այսօր չունենք դեռևս արտահերտ ընտրություններ, հա, այսպես ասեմ, և մեր քայլը հիմա փողոցային պայքարը և այլևել ուղղված է ավելի շատ դեպի արտահերտ ընտրությունների գնալը, որովհետև այլ կերպ իշխանապողություն անելը մի փոքր դժվարություններ կբերի այսօր արդեն բավականին լուրջ իրավիճակում գտնվող Հայաստանի համար։ Պարոն Մազասյան, նաև պետք է օգտվեմ ձեր մասնագիտական ունակություններից և փորձենք հասկանալ, թե ինչ էր կատարվում Փաշինյանի հետ, երբ որ ինքը առաջին անգամ ազգային ժողով կանգնեց, ասեց, ես եմ զորքերը հետ քաշելու հրաման տվել, այսինքն ըստ էության պատասխանատվություն վերցրելով իր վրա, արդյոք ինքը այդքան խիզախ է, որ իր վրա վերցրեց այդ պատասխանատվությունը, ինչը կարող էր դրդել իրեն գնալ դրա։ Եթե կոնկրետ այդ էպիզոդի մասին եք խոսում, այդ եւ ընդհանրապես իր վերջին շրջանի պահվածքի մասին, մի մարդու, որ անձրևի ժամանակ դուրս է գալի, դուրս իր անձրևանոցով ու զգույշ քայլում է մայթով, մինչև առաջին մեքենան ցեխաջուրը լցնում է վրա, որից հետո ինքը լրիվ անտարբեր է դառնում, հա, այլ ցեղ կլցվի վրան, թե ջուր կլցվի վրան, եւ այլն։ Սա ավելի շատ իստերիկ արտահայտում էր, քան խիզախության, հա, ասենց ասեմ, իսկ իստերիկ արտահայտում տալիս է նույնիսկ ամենավաղկոտ կենդանին, հա, հին ասույթ կա, չէ՞, ասում աշխարհի ամենավտանգավոր կենդանին դա կատաղած ոչխարն է, հա, այսպես ասեմ, դες էս մի ֆիլմից էր ուղակի ցիտեցի։ Փաշինյանը նման է ձեր նշել։ Ես կարծում եմ, որ անկյուն գցած կամայական կենթանի հարարած
փորձում է ագրեսիվ դրսևորում տալ, բայց դա չի նշանակում, որ ինքը այդ խիզախությունը ունի, որտեղ նույնիսկ անկյունացած Արմետը հակահարցակվի առյուծի վրա, բայց չի նշանակում, որ նորմալ պայմաններում նրանց խիզախությունները նույնն են։ Եթե խոսքը սրա մասին է, դա չի նշանակում, որ հարցակման արդյունքում առյուծը կտրվի։ Հա, կամ էլ այդպես է։ Ինչ վերաբերվում է վերջի Փաշինյանի հարցազրույցին, որը նույնպես ուշադիր փորձել են դիտել այդ բանի հետ, իր Անտաշա, Պետրոսի Պետրոս, հետ, հա, այստեղ ակնհայտ էր, որ ամբողջ զրույցի ընթացքում Փաշինյանը տոկուն հետևում էր իր հիմնական կոնցեպտին, ստելու կոնցեպտին, ինչին վկայում էր իր ամբողջ ոչ վերբալ կոմունիկացիան, որ տալիս էր, ամեն անգամ քիթ, ականջ եւ այլեւայլ ձեռքերի շարժումներ, ինտոնացիոն եւ այլեւայլ իրավիճակներ։ Եվ այն պնդումը Գիտեք ինչ կա, վախի ունենալու համար էլ է երևի պետք որոշակի խելք ունենալ, չգիտեմ, վախ կար թե չէ, այդ մասով հիմա կդժվարանամ ասել, բայց այն որ սուտ կար, հու դա ամբողջական էր միանշանակ, եւ այն տնդումը, որ ամսի 9-ին ոչ մի պայմանավորվածություն չկա եւ ոչ իման չի ստորագրվելու, կարա իրավական ճիշտ լինի, ու այդ ամենը ստորագրվի ամսի 18-ին, ասենք թե։ Դες հասկացանք, չէ՞ ինչի մասն է խոսքը, որովհետև միտումը կա ստորագրելու եւ միտումը կա իր կողմից, եւ դա համոզմունք է, ու դա ակնհայտ երևում էր ամբողջ հարցազրույցի ընթացքում։ Ավելին ասեմ, որ բնական էր, որ այդ հարցազրույցի ընթացքում ոչ մի ակտուալ հարց իրան չէր տրվելու եւ չտրվեց, հարցազրույցը բեմականացված էր, եւ դա ուղղակի այն մարդկանց համար, ովքեր երևի ուղեղ չունեն, ես ասել եմ, ելի կասեմ, Փաշինյանին թվում է, որ այս երկրում միայն ապուշներ են ապրում, դա այտենց չի, այս երկրում կան բազմաթիվ մտածող մարդիկ, ովքեր կարողանում են հասկանալ, որ այդ փաստաթղթերի մասին խոսեցվում է, կարող են հասկանալ, որ եթե Ալիևն ու Էրդողանը արդեն Զանգեզուրի Միջանցկի, հա, ոնց որ իրենք են անվանում Սյունիքի, հա, ի նկատի ունեմ, շարունակության թունելները փորում ու կառուցում են, լրիվ հիմար չեն, պետք չի հակառակորդին կամ Թշնամուն հիմարի տեղ դնել, այտենց չի։ Դա ատկատի խնդիր, հա, ատկատի խնդիր կա։ Ինչ ատկատ։ Ո՞վ են աշխատում Ալիևն ու Էրդողանը։ Դե, չգիտեմ, այդ մասը չեմ նայե, ես չեմ կարծում, որ Ռուսաստանի Դաշնության ղեկավարը կամային այդքան թույլա, որ մինչև վերջ չտանի ամսի 9-ի պայմանավորվածությունները, ստեղ էլ եմ ասում, ոչ մեկը չի կասկածում, որ սեղանի վրա դրված առնելու որոշակի հարցեր, ստեղ շատ կարևոր է այդ սեղանի հայկական կողմում ով է լինելու նստած, լինելու է ինչ-որ կամային անձնավորություն, որ փորձելու է Հայաստանի շահերը առաջ տանել, թե լինելու է մի հատ կահույք, ով որ փորձելու է լուր ընդունել են, ինչ-որ կբարձեն, սա է տարբերությունը, որտեղ իրականում, երբ որ դու նայում ես, մենք այս ինչ ամբողջ ընթացքում բարձվում ենք դեռևս, բարձվել ենք արտաքին պարտքով, բարձվում ենք ամեն տեղ, ու բարձվում ենք այնպես, որ մեր սերունդներն են դրա համար պատասխան, բայց նաև տպավորությունը, որ Փաշինյանը բարձվում է այն վստահությամբ, որ մեկը ինքը չի տրատակից դուրս գալու, եւ իր հնարավոր փոխարինողին ինքը ամենամեծ խնդիրներն է փորձում թողնել։ Ցույց տվեք այս աշխարհում մի ղեկավար, ով որ իր արածների տակից ինքը դուրս է եկել, կամ իր արած լավ բանը ինքը վայելել է։ Չկա տենց բան։ Որտեւ եթե դու անում ես, դու ունես ինչ-որ մի կարճ ժամանակահատված, այդ ընթացքում նույնիսկ եթե դու ստեղծում ես, դրա պատուգները վայելում է հաջորդը։ Իսկ եթե դու արտաքին պարտքը կուտակում ես, դրա տակից դուրս է գալու հաջորդը։ Ով ուզում է լինի, դու գինես, դու ես դուրս գալու, ես արտաքին տակի բարդքի տակից դուրս ա գալու, ու մենք շատ լավ հասկանում ենք, որ ես էլ չեմ դուրս գալու, իմ երեխեքն են դուրս գալու, իսկ արտաքին բարդքի կտրուկ աճը Հայաստանի վրա դա կատաստրոֆիկ թվերի է ասել, ինչի մասն ա խոսքը, սա հո փաստ ա, սա հո իրանք են հրապարակում, ու ես ընթացքում, երբ որ մենք ունենք այս տակարքի արտաքին պարտք վերցնել, հասկացալ, մի անձից գնումներ, կոռուպցիոն մեխանիզմներ օգտագործել ու հարստանալ, ես 3 տարում ավելի շատ, քան երբևէ հարստացել էր Հայաստանի որևէ մի օլիգարխ, սա արդեն կատաստրոֆիկ է, ախա սա ակնհայտ բաներ են, որ ժողովրդի հասկանա, ժողովրդը տվել է այդ մանդատը, չէ՞, տվել է հարստանալու, իրանց հարստահարելու մանդատն ա տվել, ուրեմն դա էլ ստանում ա։ Ես կարծում եմ, որ իրանց երեխեքն էլ վաղավոր որ տվել է այդ մանդատը, իրանց երեխեքն էլ վաղը փاگելու են այդ արտաքին պարտքը, որը կատաստրոֆիկ թիվ է էլի կրկնում։ Արդյոք արտասահմանից հեշտ կլինի փاگել Հայաստանի արտաքին պարտքը։ Չեմ կարծում, որ բոլոր իրան ընտրողները փاگչելու են արտասահման։ Ինչո՞ւ մի մասը գնաց, ինչո՞ւ մի մասը այսօր չունի տոմսի հնարավորություն գնալու։
Ես է սա խնդիրը։ Պարմազացյան, նաև հետաքրքիր է մի բան, որ Նիկոլ Փաշինյանը խոսելով այդ փաստաթղթի չստորագրելու կամ փաստաթուղթ չլինելու մասին մոռանում է ասել, որ ինքը խոսում խաղաղության դարաշրջանից, օրինակ մի երկրի կամ երկրների հետ խաղաղության դարաշրջան բացելու մասին, որի նախագահի թիկնազորը 3 կամ առաջի օրը ընդամենը, այո, գնդակահարել է քաղաքացու, այո, եւ երեքին էլ վիրավորել է Նիկոլ Փաշինյան, լավ, ինքնասիրություն չկա մարդկային, զուտ տղամարդկային, ասել, գիտեք, ի վերջո իմ նաև Հայաստանի քաղաքացի համար, Արցախի բնակիչը, Արցախի իմ քաղաքացուն, իմ հայրենակցին Ալևի թիկնազորը ուղղակի գնդակահարել է, ցույց տալով, որ արտադատական ինչ-որ կարգ էր ես ոդ գործում հայերի նկատմամբ։ Բորիս ջան, ես համարում եմ, որ երեկվա այդ գնդակահարությունը եղել է ռիտուալ գնդակահարություն, կապված այդ Արցախյան պատերազմի 44-օրյա պատերազմի ավարտի հետ, որից հետո այդ հրավառությունը ա եղել Շուշիում եւ այլ իրավիճակներ։ Ես մենք խոսում ենք հիմա, ինչ որ դուք հիմա ասում եք բաներ, որը որ Նիկոլ Փաշինյանի հետ կապ չունի իր ամբողջ կյանքի ընթացքում։ Դուք ասում եք ինքնասիրություն, դուք հասկանում եք ինքնասիրություն, ցույց տվեք ինձ մի պարագա, որտեղ Նիկոլ Փաշինյանը ունեցել է ինքնասիրություն իր ամբողջ կյանքի ընթացքում, մանկությունից սկսած։ Չկա այդ մարդուց, մենք պահանջում ենք մի բան, որը ինքը չունի, բայց ինքը պարտավոր է ունենալ, հասկանում, պարտավոր է ունենալը, ոչ մեկ ոչ մի պարտավոր չի, ինքը չի ունեցել, որ մենք բերել ենք իրաց։ Չէ, իր անձի հետ կապված դա իր խնդիրն է, կարող է չունենալ, ոչ մի բանի հետ չի ունեցել, ինքը չի ունեցել պետության հետ կապված, երբ որ ինքը առաջադրվել է, ինքը այս այդ միտինգները սկսել է, ինքը չի ունեցել, երբ որ ստել է այն ժամանակ, երբ որ հենա ազգային ժողովում էլ չէր, ինքը չի ունեցել հայկական ժամանակը ստեղծելուց, որը եղել է Հայաստանի պատմության մեջ ամենախայտարակ թերթերից մեկը, խայտարակ մամուլից մեկը, ու օրինակա ծառա է շատ ուրիշ fake ֆաբրիկաների, որոնք աշխատեն այսօր։ Ինքը չի ունեցել այդ ինքնասիրությունը։ Մենք մարդուց պահանջում ենք մի բան, ով չունի դա, չունին հերիք չի, չի էլ հասկանում, երբ որ մենք ունենում ենք։ Ինքը չի հասկանում ինչ բան է ինքնասիրություն, ինքը չի հասկանում, որ ես ունեմ գաղափար եւ այդ գաղափարի համար եմ իմ աստեղ նստած, որտեղ ինքը կստեղ նստած կներ բացառապես փողի համար, ու ինքը մտածում է, եթե ես ստեղ նստած եմ, ուրեմն ինձ փող են տվել։ Ինքը չի կարում, իր աշխարհի մոդելի մեջ այս գաղափարները չկա, ու երբ որ երեք գնդակահարում են, որտեղ դա այլ կերպ հնարավոր չի ասել, հայ քաղաքացու, ոչ թե զինվորի, հա, դա լավ ասել, քաղաքացիական անձի հասել, գնդակահարում են Շուշիի տակ, առ այսօր մեր կառավարությունը դրա մասին չի էլ խոսել, չարձագանք չկա, ու ես ուզում եմ հասկանամ այս խաղաղությունն ենք թելադրում, գոնե ձևական արձագանք կարող, ոչ մի ձևի ցավակցություն, չգիտեմ, արձագանք, ինչ որ նոտա, ախա իրան անվանում են ալկոգոլիկ ծաղրացու ու էլի արձագանք չկա, դուք ասում եք ինքնասիրություն, ի՞նչ ինքնասիրություն, դա հիմա այդ մասով գուցե համաձայն են, որ ճշմարտություն, դե ուրեմն այս մասով էլ են համաձայն, ուրեմն եկեք նայենք սա երկու տարբերակով, մի տարբերակն էլ նայենք ընդեւ, որ ինքը ադրբեջանցի Հայաստանի ղեկավարը, ու ինչ ա եղել, որ ադրբեջանցին հայ խփե, ինչ ա եղել, որ ադրբեջանցու համար հայ խփելը այդ խնդիր չի, դա պատիվ ա դաժե։ Հիմա թող չգնային Ադրբեջանի պատմական տարածքը, հա, այսպես գոյ, հա, թեկուս դա պատիվ ա, ու մենք հիմա ինչ ենք սպասում, մենք սպասում ենք, որ ռուս խաղաղապաները ինչ որ ընթացք կտան, այսինքն ինչքան են կպահեն մեր պատիվը, այդ մարխուն, այդ տղուն էլ հետ չես բերի։ Ինչպե անեն, դե հիմա երբ որ Ադրբեջանը իր տարածք համարվող է Շուշից, համարող ինքն է այդպես համարում այդ տարածքից եւ կամ այդ տարածքի հարակից հատվածում քաղաքացու է գնդակահարում, քաղաքացիական, հիմա որքանով է տրամաբանական օգտվել այդ ճանապարհից Սյունիքի, որը Փաշինյանը հայտարարել է որպես ադրբեջանական տարածք, այնտեղ էլ կարող են ցանկացածին կանգնեցնել եւ գնդակահարել։ Տեսեք, պարտադիր չէ որ մեկին գնդակահարեն, որ դրանից հետո մենք մտավախություններ ունենայինք։ Մենք 90-ական թվականներ ենք տեսել, մենք տեսել ենք ադրբեջանցիների դաժանությունը հայերի նկատմամբ, մենք Սումգայիթ ենք տեսել, մենք Բաքվի ջարդեր ենք տեսել, Սումգայիթում շատ լավ գիտենք, քանի հղի կին են մորթ է, քանի կանայք երեխա են մորթ է, այդ մարդիկ չունեն այն ցենզերը, այն բարոյականությունը, այն, չգիտեմ, հա, մարդասիրությունը, որ համապատասխան մոտեցում ցույց տա։ Եվ երբ որ ես մեկը եւ իմ ընկերները ասում ենք, չի ստացվի այդպես,
Հնարավոր չի այսօրվա ադրբեջանցու հետ խաղաղ պայմաններում ապրել, հնարավոր չի այսօրվա թուրքի հետ խաղաղ պայմաններում ապրել, մենք հիշում ենք դեր զորը, մենք հիշում ենք այդ ամենը, դրա համար ենք ասում, ի՞նչ ուտոպիա է այստեղ, հասկանում եք, ուրուգվայցու հետ մենք կարող ենք խաղաղ ապրել, ադրբեջանցու հետ չենք կարող, եթե ադրբեջանցի Սաֆարովը կացնահարում է հայ զինվորին խաղապահ բանակում, օտար երկրում, մենք ես մարդու հետ խաղ ո՞նց ենք ուզում ապրել։ Ախր առաջարկել էր, չէ, գալ խաղ ապրել չէին ընդունել, ու ընդել կացնահարել էր։ Ո՞վ էր առաջարկել։ Փաշինյանական մեկնաբանություն եմ տալիս։ Ո՞վ էր առաջարկել գալ խաղ ապրել։ Ադրբեջանցիները ասում էին, չէ, եկեք խաղ ապրենք։ Հիմա էլ մենք ենք ասում, Նիկոլ Փաշինյանը ներողությունս, եկեք խաղ ապրենք, էլի են գնդակահարում, հետո։ Իրանք հայել գնդակահարելու են։ Դու կարաք հասկանաք, որ մինչև 88 թիվը Բաքվի կենտրոնում բազմաթիվ հայեր են ապրել ու հարգանք վայել են։ Սումգայիթում բազմաթիվ հայեր են ապրել, դրանք հարևան են ունեցել, աղջիկ են տվել, աղջիկ են առել, հա, շատ լավ հարաբերությունների մեջ են եղել, մի օրվա մեջ ոնց մորթեցին սրանց։ Բայց նույնիսկ սա սահման չի հանգեցացել։ Հոգեբանության տեսանկյունից, հա, հոգեբանության տեսանկյունից ոնց է ոնց են կարողանում հարևանները, որոնք այդքան երկար տարիներ իրար կողքի ապրել են, մեկը միսին եկեք ազգային առանձնահատկությունների խնդիր հասկանանք, դեռևս սովետ շրջանում Հայաստանում ապրող յուրաքանչյուր ադրբեջանցու տանը զենք կար, օրինական, որսորդական, բայց կար, յուրաքանչյուր ադրբեջանցու տանը կար 10-12 երեխա, դες իրանք ունեին ազգային նպատակ եւ այդ նպատակին գնում, այդ տեսել ենք է այդ ամենը, հա, և այդ նպատակին գնում էին, մենք ունենում էինք 2-3 երեխա, շատ բարյացակամ իրանց վերաբերվում էինք, իրանք էլ վերաբերվում էին այնպես, որտեղ այդպես է թելադրում իրավիճակը, ոչ թե իրանք իրոք բարյացակամություն ունեին մեր նկատմամբ, և երբ որ վերջացավ այս ամենը ու սկսեց այդ անկախության շրջանը, մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, դες այն հայերը, որոնք Բաքվի կենտրոնում ժամագործ էին, չգիտեմ, կոշկակար էին, աշխատում էին տարիներ շարունակ սերունդ սերունդ ընդեղ ապրելով, իրանց բռնեցին, մորթեցին, որտեղ ազգային շահը բարձր էր անձնական շահից, մեզ մոտ տենց բան չկա, հիմա մենք գտնվում ենք մի տեղ, որտեղ անձնական շահը Նիկոլ Փաշինյանի շատ բարձր է անձնային շահերից, ու մենք այսօրվա դրությամբ մեր բողոքը ստեղ է, երբ որ մենք ասում ենք ազգա դա, երկիր ես վաճառել, սիվոլիշ մի բան ենք ասում, ասում ենք քո անձնային շահը 5 միլիարդը, չգիտեմ ինչը, դու գերադասեցիր ազգային շահերից, երբևէ մենք սենց բան չենք ունեցել, մենք միշտ ազգային շահը գերադասել ենք, երբ որ Հայաստանում սկսեց ադրբեջանցիներին սկսեցին վտարել Հայաստանից, իմիջայլոց Հայաստանում չի եղել նման բան, ջարդ, ոնց որ եղել է Սումգայիթում, ես շատ հայեր եմ ճանաչում, իրենց հարևան ադրբեջանցում դրեցին իրենց մեքենան, տարան սահման, բաց թողեցին, սա էր հումանիստական մոտեցումը, որը որ տվեցին, հա, կանոնը այդպես է, որ պետք է անջատվենք, բայց ես իմ հարևանն է, ես իրեն չեմ կարա վնաստամ, դրել եմ ավտոն, տարել եմ սահման, բաց եմ թողել, ես է սա խնդիրը, իսկ ադրբեջանցին մորթեց, ազգային առանձնահատկությունների խնդիր կա, դուք ասում եք խաղ ապրենք, չենք կարողանալու խաղ ապրենք, ու սա ես, սա իմ կարծիքը չի, սա փաստեր են, որ ցույց է տալի հարյուրամյակ, չենք կարողանալու մեր խաղ ապրենք, ու եթե այսօր մադրության մեր առևտրականներին թուրքը բարյացակամ ընդունում է, դա չի նշանակ, որ մենք կարողանալու ենք խաղ ապրենք, մենք գնում ենք փող ենք տալի ապրանք ենք առնում, ինքներս մարի առ, իսկ ինչի՞ պիտի մորթի։ Պարոն Մադաթյան, եւ վերջում հետաքրքիր է, որ դուք եւ շատ այլ քաղաքական գործիչներ Փաշինյանին որակում են վախկոտ, դուք ասիք նաեւ նման է վախեցած, կատաղած ոչխարի, որ վախենումը կարող է վնասել, այդ իրավիճակի համատություն արեցիք, բայց կան քաղաքական շրջանակներ, որ ասում են Փաշինյանը հիմա ամենահզոր քաղաքական գործիչներից մեկն է, եւ Փաշինյանի դուրը գալիս են եվրոպացիները, ռուսները, ամերիկացիները, տեսականում այդպես է, հզոր ու վախկոտ որակները դա մարդկային որակներ, ու դա հիմնավորված չի որևէ մի արգումենտով, այ սիրենք թե չսիրենք երկրորդ նախագահին, ապենք, ես չգիտեմ ինչ անենք, հզոր մարդ է ինքը, ինքը հզոր էր բանտում, հզոր է հիմա, դա մարդկային որակա, որ այդ մարդը ունի, ինչի ինձ դուր է գալիս, որտեղ ես համարում եմ, որ տղամարդը պտինի հզոր, սիրենք թե չսիրենք Նիկոլ Փաշինյանին, ինքը թույլ է,
ու դրա մասին ասում են իրան սատարողները, թաղ ինչը, ինչն եք հավանում, թաղցոտ աչկեր ունի, չէ, կցեցին ջեբը, իրան սատարողները չեն ասում, դու ես ենքամ ախմախ գյադա սա, որ նախկինները կցեցին ջեբը, սա էլ վեկալավու արեց, չէ, Դես իրա սատարողները իրա շրջանակը մի քիչ դժվար է փաշին այդ հզոր էպիցետը կապել։ Այլ տարբերակներ եմ լսել նաև մեկնաբանությունը։ Դե կլինեն, միշտ սա հիշեցնում որ ասում են ես անասունին թողեք թող աշխատի։ Ես անասունին թողեք թող աշխատի։ Հիմա ինչ ասես արվում է։ Նույնիսկ իրան բարի տեր համադրվածները չեն ասի որ ինքը ուժեղ մարդ է, հզոր մարդ է, հասկանում ես։ Այս որակները այս մարդը չունի։ Գնացեք, այդ նայեք հմեկի այդ Հայաստանում, երբ որ խոսում են իրա մասին, լյուբոյ բան ասում են բացի հզորությունից։ Մեղ կա, թողեք թող աշխատի, կցեցին ջեբը, սա նախկինները ինքը ոչ մի բան չի արել, անկամ է։ Մարդը դիմի բան անի, ես անում եմ հիմա, ես եմ սա անում, ոչ մեկին ջեբը չի կարա ոչ մի բան կցի։ Հասկանում եք, այսա սա խնդիրը ստեղ է։ Այս մարդը սենց անկամ մարդ է, ով ուզում ինչ ուզում կցում ջեբը։ Ոնց ուզում են սրան հասկացար ֆրրսնում են։ Ընդե Պուտինը խապեց, ընդե ես խապեց, ընդե Քոչյանը խապեց, ընդե Սերժը խապեց։ Հասկանում եք, սա խապում են, սա ինչ որ չկա ինքը այդքան։ Հիմա այս մարդը, որ այդքան կամք չունի, վերադրել եք մի ամբողջ երկրի ղեկավար, իմ ղեկավար, իմ նման, ձեր նման մարդու, ով որ կամք ունի։ Դուք չված չեք զգում ձեզ, որ դրել եք դրան ղեկավար, ես ուզում եմ հասկանամ։ Այսա խնդիրը չէ, վերջապես պետք է հասկանան, որ ահա, ես եւ դուք իրեն չենք ընտրել։ Չէ, կապ չունի, դա իմ բանականությունը հայհոյում է, դա, որ այսօրվա դրությամբ դե յուրը։ Դա եմ փորձում ասել, որովհետեւ ներողությամբ, որովհետեւ հետաքրքիր է, որ բոլոր ժողովուրդները փորձում են իրենց առաջնորդ դնել ամենահզորին, գեղեցիկ, նաեւ էպոսներն են, չէ՞, պես ցույց տալիս։ Չէ, դա էվոլյուցիոն օրենքը առյուծի առաջնորդը նոմա ուժեղը։ Բայց ոնց է ստացվել, որ Փաշինյանին աջակցող պաշտական թվերը կամ Տիգրան Մկուչյանը ասում է գեղանկարիչ 54%։ Այդ 54%-ը ոնց է ստացվել, որ ուզում է իրեն առաջնորդ տեսնի հարիվ, քծվող, խափվող, խեղճ, ինչ-որ մեկի։ Իր նման։ Բայց մենք այդքան մեծ զանգված ունենք հարց։ Այո, իրա նման, հա։ Շատ ունենք իրա նման զանգված։ Իրա նման սուտասան։ Իսկ դուք նախագահ Քոչյան չեք հարցրել ձեր նախագահության տարիներին ինչու չեք արել այնպես, որ հարցրել եմ հանրության այսպես շեֆտը։ Եվ դա երևի թե ես կարող եմ ես ինքս փորձել արդարացնել, որտեղ նախագահ Քոչարյանը եկավ իշխանության շատ վարդ տարիներին եւ շատ ավելի կարեւոր խնդիրներ կար այդ փուլում լուծելու հետ պատերազմյան Հայաստանում, երբ որ եկեք հիշենք, էլ լույս չկար, ջուր չկար, ես կենցաղային մինիմումներն էր պետք ապահովել, նոր հետո մտածել եմ մնացածի մասին, բայց միևնույն է, ես ունեմ բողոք նախկին նախագահների, հա, նախագահներին, որ չեղավ կրթություն, հա, ազգի, չեղավ ազգային բարոյական կարգավիճակի ստեղծում։ Ես կարծում եմ, որ հաջորդ իշխանությունները, որոնք կգան, առաջնային խնդիր ունեն ազգային բարոյական մի հանձնաժողովի, մի բանի, ով որ կզբաղվի այս ազգի բարոյական կերպարով, որտեղ մենք դարել ենք անբարո ազգ։ Մենք անբարո ազգ ենք դարը։ Ես հիմա ընդհանրացնում եմ, ներող թող լինեմ բոլոր նրանք, ովքեր այդպես չեն համարում, որովհետև իհարկե դա բոլոր ինչի վերաբերվում, բայց մենք անբարո ենք դարը այստեղ, որ մեր մի կտոր հացը ավելի ենք կարևորում, ասում ենք, երասխում, ասում ենք, կրակում են, բայց Փաշինյանը ճիշտ է, թողնա մենք Թուրքիի հետ կապրենք։ Սա անբարոյականություն է։ Շուրնուխում, երբ որ ձայն են տալիս Փաշինյանին, սա անբարոյականություն է։ Անբարոյականություն է թքած ունենալ, երբ որ կողքիդ հարևանը երեք կորցրել, հա, ու դա մի հոգի չի, 5 հոգի չի, 5000 հոգի են, հա, 10000 հոգի, 10000 ծնող երեխա են կորցրել, տոնածար դնել ու սալյուտ խփելը, անբարոյականությունը այսօր քաբաբ ուտել ու չգիտեմ, հա, երաշխիքն տակ ձեռները բարձրացրած մատաղ հորթի խանդավառության պարել, երբ որ հայրենիքդ գտնվում է վտանգի տակ ու հենց երեք հասկացար մի խաղ երիտասարդ են գյուլում, պրոստը սենց գյուլում, ոչ թե կրվով զոհագնում, ոչ թե բանակում, այլ քաղաքացի
ֆինանսական, սանտեխնիկ, տղու միակ գյուղում են։ Անբարոյականություն է այս ամենը, երբ որ իմ ֆուտբոլիստ երեխեն բանի մեջ նստած, հա, մարշուտկայի մեջ նստած ադրբեջանցի ձեռքը առնում, ու մենք ասում ենք, չէ, այս ամենը նորմալ է։ Կորցրել ենք մենք, երբ որ մենք մոռանում ենք Մոնտեին, երբ որ մենք թույլ ենք տալի, որ ազգային ժողովի ինչ որ պատգամավոր այսօրվա դրությամբ, որը ֆանտաստիկ անամնեզ ունի, հասկացար, ասի, որ Վազգեն Սարգսյանը դավաճան է եղել, սխալ բաներ է արել հայրենիքի համար։ Սա անբարոյականություն է ամբողջովին։ Ես համարում եմ անբարոյականություն այն, ինչ տեղի ունեցավ Մանվելի հետ գեներալ։ Դա անբարոյականություն էր։ Այս անբարոյականությունն է պետք վերացնել։ Մենք պիտի վերադառնանք մեր հերոսներին, այլապես դատապարտված ենք ոչնչացման։ Լուբոյ ուրիշ ազգ մի հերոս ա ունենում, այդ հերոսին արձանները կանգնացնում, ամեն տարի ես իմ ինչ անում, մենք այդ հերոսներին ոչնչացնում։ Պարոն Մալաթյան, դուք վտանգավոր գաղափար առաջ քաշեցիք, դուք գիտեք, որ այս իշխանությունները գաղափար գողանալու մեծ մանյա ունեն, հիմա իրենք կբռնեն բարոյականության հանձնաժողով կբացեն, հանձնաժողովի անդամներ կդնեն Դանիել Իոնիսյանին, Սյոպա Սաֆարյանին և Արման Բաբաջանյանին։ Հասկացա։ Ու Արման Բաբաջանյանը հասկացար իր մոր հետ, հասկացար հարաբերություններից հետո պիտի բացատրի, թե ոնց են ուրիշները իրաց մորը սիրել։ Դե հիմա կերպարները արդեն խառնում են, այնքան շատ են այս կերպարները, որ սկսում են խառնվել իրար։ Այս էլ անբարոյականություն, որ Արման Բաբաջանյանի միտինգին 3 հոգի մարդ է կանգնում։ Այդ 3 հոգին անբարոյական են, եթե համարում են, որ Արման Բաբաջանյանը, ով որ բանակից փախնել, մորը փուռը տալ եւ այլն, չէ, ես խնդիրները ունեն, կարա լի իրանց լիդերը։ Դե իրանք դրանց վատն են, չէ, Արման ավելի լավ։ Իրան 19,000 հոգի մարդ են։ Կամ Դանիել Հովհաննիսյանը, ում քույրը փախեփախ փախավ Արցախից, հազիվ Արցախի ԱԱԾ-ի ձեռքից փախավ, որտեղ խնդիրներ կար այնտեղ բավականին լուրջ երկիր հանձնելու հետ կապված, Դանիելին էլ այնտեղ տեսել ենք, հա, ու ինքն էլ ինքն է, չէ՞, պամոյամ ու այդ մոր հետ եւ այլ եւ այլ, թե քրոջը չեմ ասում։ Ահա վերջը, հա, ես դե նույն ձևի էին ասում, չէ՞, այդ սա։ Փաստորեն երբ որ ժամանակին ասում էին, որ Քոչարյանը 4 միլիարդ ունի, քրեական գործ բացվեց, մենք ենք ասում, դե դո բացվի։ Ատենց չի էլի, հասկանում եք, ես ուզում եմ ասել, որ այս է անբարոյականությունը, անբարոյականությունը այն է, որ ասել մշակույթի մեջ հայկականը կորել է, կորել է հայկականը մշակույթի մեջ, մի հատ փորձեք երկ երաշցուն լսել, մի հատ տեսեք ինչ անդ է գնում, ուր է քո ժողովրդականը, կորել է ու երիտասարդություն կա, որ չգիտի էլ, անբարոյականությունը վեկալել հասկացար ինչ որ մի հատ եկեղեցու վրա գրել Google, որը եկեղեցին դարերի պատմություն, բայց մենք ունենում ենք այդ անբարոյականությունները, գնալ բնության գիրկը կեղտոտել դուրս գալ, ես ենք դարե մենք, մենք դարել ենք քյաբաբ ուտող ձեռները բարձրացնող ազգ, որը թրքում է անդե, որ դե ուտում է, ափսոսալքով եմ ասում ես սա, բայց մենք չենք գնահատում մեր հայրենիքը, ու զարմանալի ունեն, երբ որ ինչ-որ մեկը ասում է հայրենիք, ասում են սա գիժա կամ փող են տվել, հասկանում ես, կամ գիժա կամ փող են տվել, ես ասա խնդիրը, հա? Հասկանալի է, ցավալի արձանագրում է, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ հետաքրքիր պատասխանների համար, ես հիշեցնեմ, որ դրությունը Հայաստան Դաշնքի անդամ հոգեբան Միրդատ Մարտիրյանի հետ, տեսություն կհանդիպենք։